Amen. Hosch. Ihr Wort vorher vorgefunden vor Amen. Այսօր եկեղեցին կարդում է այս նյութը, ես էլ եմ ուզում կարդամ։ Վերնագիրը կոչում է հրաշք փնտրողները։ Այն ժամանակ փարիսեցիներից, դպիրներից ոմանք պատասխանեցին ասելով. Վարդապետ, ուզում ենք քեզնից մի նշան տեսնել։ Իսկ նա պատասխանեց նրանց և ասաց. Չար ու շնացող սերունդը նշան է ուզում։ Եվ նրան նշան չի տրվի, բացի միայն հովնան մարգարեի նշանից, որովհետև ինչպես հովնանը երեք օր և երեք գիշեր կետի փորում էր, այնպես էլ մարդու որդին երեք օր ու երեք գիշեր երկրի սրտում կլինի։ Նինվեի մարդիկ դատաստանի օրը պիտի վեր կենան և դատապարտեն այս ազգին, որովհետև նրանք հովնանի քարոշչությամբ ապաշխարեցին և ահա այստեղ հովնանից մեծը կա։ Հարավի թագուհին դատաստանի օրը պիտի ելնի, դատապարտի այս ազգին, որովհետև երկրի ծայրերից եկավ Սողոմոնի իմաստությունը լսելու և ահա այստեղ Սողոմոնից մեծը կա։ Այսօր մենք շատ հիմնարար երևի մի քանի քարոս այսպես լինի բաներ պետի սովորենք, որը մեր կյանքում էական է, որի վրա պետի մենք սարքենք մնացածը, ինչ որ Աստված մեզ ուզում անի։ Շատ կարևոր է այս հարցը, որ հովնանը քարոզեց, հովնանը երկու տեսակ կյանք ունեցավ, առաջինը Աստված ասեց գնա Նինվե, հա ասեց, ուրեմը քարտեզում նայել էր Նինվեի հակառակը որն է, Թարսիսը, նա նստեց, որ գնա Թարսիս։ Հետաքրքիր մարդ է եղել այդ հովնանը, բայց գնաց, չեմ ամտերյակ եք թե չէ, ուրեմ ես հրյաները իրավունք չունեին օտար ազգի նայեին, խոսեին, բայց ես բանը ասմա գնա խոսա այդ Նինվեյում, հետո սա չգիտի Նինվեի մարդիկ, բա որ աղջիկներ դուրս կան դեմը ինչ կյանի, բախմ, ոտև չպտի նայեր, նույնիսկ հիշում եք, որ Հիսուս է սամարացի կնոջ հետ խոսեց, ես սամարացիքին ասմա, դու հրյա ես, եկի իմ հետ ես խոսում, ես համ սամարացի եմ, համ էլ կին եմ, չրնող բան էր, այդ ոնց ասմա դու ջուր ես ուզում ինձնից խմելու, սա անհնար բան էր, հրեական մշակույթի մեջ խիստ դատապարտվող երևույթ էր, ավանդությունն ասում է, որ ես հովնանը երբ որ քարոզում էր, չեմ ան, տեսել եք ձիերի ստեղին բան են դնում, որ ճանջերը չուտեն, հրյաներին ասում էին խփնված, սրանց ստեղներին էլ էին բան դնում, որ մարդկանց չտենան, գլուխն էր ասես կախում էր, այս կողքերը փաթաթած և գնում էր, խոսում էր, կամած, շատ կամած, և իրա մտքի մեջ ասում էր, 40 օր Աստված պատժելու էս քաղաքը, ոչ ոք չի լսում, ավանդությունն ասում, որ մի հատ երեխա սրա այդ վազումը լսում, այս երեխեն շուրա գալի ժողովուրդ ասում, Աստված պես պատժելու է մեղքի համար, ու ամբողջ ժողովուրդը ապաշխարում ու դարձյակալի։ Հիսուսն ասում է, դատաստանի օրը այս մարդիկ նինվեացիները պիտի վեր կենան և ձեզ դատեն, որովհետև այսօր ձեր մեջ հովնանից մեծ մեկը կա, Աստված մարմնով եկել էր Երուսաղեմ, և մարդիկ գալիս էին նրան ու ասում էին, մեզ նշան ցույց տուր։ Հիշում եք ինչ էր ասում Հիսուսը, ասում էր գնացեք, Հովանեսին ասեք, կույրերը տեսնում են, կաղերը քայլում են, հիշում եք չէ, մեռելները հարություն են առնում և ժողովրդին քարոզվում է փրկության ավետարանը։ Մի օրինակ էլ է բերում Հիսուսը,
Asmet sabay takuhin, yetofbay takuhin, ekav Solomoni imastutyunne laselu. Yev smaylvets. Չեմ տեղյակ եք թե չէ մոտապես 70 թվերին Եթովպիայի թագավորը Հայլե Սելասիեն էր, որը 138-րդ սերունդն էր Սողոմոնի եւ Սաբայի։ Սաբայի այդ թագուհու էր, հա։ Ուրեմն Հիսուսն ասում է տնաշեններ, ձեր մեջ այդ թագուհուց ավելի մեծ մեկը կա։ Ու դուք չեք ուզում լսեք։ Իս մարդիկ անընդհատ նշան էին մանգալի, քանի տեղ գրած է, չէ՞ այդ նշան մանգալը։ Բայց ինչ էին տեսնում։ Տեսնում էին չորացած ձեռքով բժշկվողը, տեսնում էին կույրերի աչքերը բացողը, տեսնում էին հաշմանդամ մարդկանց բժշկվելը, եւ ոչ թե 1, 2, 3, 10, 20 դեպք, հարյուրավոր, հազարավոր այսպիսի դեպքեր։ Պատկերացրու Հիսուսի վիճակը, այս մարդիկ գալիս էլի ասում են, մեզ նշան ցույց տուր։ Եվ Հիսուսը շատ դառը խոսքեր ասում, չար և շնացող ազգ, սերուտ, դառը խոսքեր են։ Այս բանը կարա մեկը չխայնացած լինի, բարկացած լինի մի մարդ ու ասի, ոչինչ, բայց Աստված էր սրանց ասում, շատ ծանր խոսքեր, լի շատ ծանր բարդ հետևանքներով։ Այս հարցը, Հիսուսի ով լինելու հարցը, շատ կարևոր էր եկեղեցու համար։ Մեր եկեղեցին մի սքանչելի ավանդություն ունի, որ Հիսուսը, օրինակ, ես մտածում եմ, եթե Հիսուսը 40 օրից հետո բարձանալու էր, ես կիրակի էր երևում, մարդկանց էլ բան չէր ասում, ինչ էր պատմում աշակերտներին, շատ բան էր, շատ բան էր, շատ գաղտնիքներ էր պատմում, բայց մի բան ակնառու է, որ մեր եկեղեցին բերում է, բերել մեզը հասցրել, Հիսուսը սովորացրել է աշխարհում ամենակարճ դավանանքը, եկեղեցու առաջին դավանանքը, որն էր այդ դավանանքը, սաղս գիտեք, հանունհոր, և որդվով, և հոգվույն սրվով, ամեն։ Սա առաջին դավանանքն է, որ եկեղեցին դավանել է։ Եվ որ քրիստոնեությունը հալածական էր, այսպես երեսների խաշ չէին հանում, վախենում էին, գբռնեին, կտանեին փողոցից, սենց էին անում, գաղտնեին խաշ անում, բայց այս բառերը միշտ ասեմ, ուրեմն, ինչ էր այդ դավանության էությունը, որ կա մեկ Աստված, բայց երեք անձեր, Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Եվ սրանք երեք Աստվածներ չեն, հապա մեկ Աստվածը։ Հետաքրքիր է այս դավանության մեջ, մենք շատ անգամ տարբեր բաներ ենք մտածում։ Հետաքրքիր է, որ մեզնից այստեղ չեմ անգամ մարդ, որ չի մկրտվել եկեղեցում։ Կա մեր մեջ հիմա մեկը, որ մկրտված չի։ Ուրեմն մենք բոլորս, երբ որ մկրտվում ենք, հայ եկեղեցու տարօրինակ վարդապետությունն է, որ տիեզերական վարդապետությունն է։ Մենք հավատում ենք բոլորս, որ ոչ թե հայ եկեղեցու անդամ ենք դառնում, ապա դառնում ենք տիեզերքի ամբողջ աշխարհի մեջ եկեղեցու անդամ։ Մի հատ էլ ասեմ, որ ես էլ գոնե հասկանամ։ Ուրեմն մեր եկեղեցին դավանում է, որ երբ որ ես մկրտվում եմ անկեղծ սրտով, ես դառնում եմ տիեզերական ամբողջ եկեղեցու անդամը, Հիսուսի մարմնի անդամը։ Մեր եկեղեցին այս իմաստով շատ խորը մոտեցում ունի, օրինակ օտար տեղերից, տարբեր տեղերից Սուրբ Երրորդության անունով մկրտվածները, երբ որ գալիս են, ինքը չի մկրտում, մենակ մեռուն է գցում, որովհետև գտնում է, որ եկեղեցին տիեզերական, մի հատ եկեղեցիկա, մի եկեղեցիկա, որը Քրիստոսի արյունով գնված մի եկեղեցի է։ Կարդանք այդ
բանը եւ ուրախանանք։ Շատ կարեւոր է, որ այս գաղափարները մեր մեջ մնան, մեր մեջ հաստատ մնան, երբեք չփոխվենք ուրիշներին լսելուց։ Այս մեծ արթնության ժամանակ 99-92 թվականին, որ Հայաստանում եղավ, մեր քույրերից մեկը, տենց դասատու էր, շատ անկեղծ էր, տարբեր տեղեր էր գնում, ուր գրում էր, ասում էին, դու պիտի դժոխք գնաս, ասում էր, ինչ եմ արել, ասում էին, պիտի մկրտվես մեր մոտ, 6 անգամ մկրտել էին այս խեղճին, անկեղծ միամիտ կին էր, եւ այս բանը եկեղեցիների մեջ շատ վատ սովորությունը, շատ տգեղ սովորությունը, երբ որ մենք արհամարում ենք մնացած եկեղեցիներին, սա շատ բարդ, դժվար հարց է, որը մենք չենք ուզում պատասխանենք։ Ուզում եմ առաջի Պետրոսից, առաջի գլուխ 17-րդ տնից կարդալ։ Ուրեմն, եթե հայր եք անվանում նրան, որ անաչառությամբ յուրաքանչյուրին դատում է ըստ իր գործերի, ձեր պանդխտության ժամանակը երկյուղով, վախով անցկացրեք։ Առաջին պարզ հորդորը, որ Պետրոս առաքյալը մեզանում է, ասում է, մենք էստեղ պանդուխտ եւ օտարական ենք, մենք այս կյանքը ապրելու ենք, տեղափոխվենք հավիտենականը, այո՞։ Այո։ Ուրեմն ձեր այս կյանքը Աստծո երկյուղով անցկացրեք։ Սկսեք, ինչ կարևոր մի հանգամանք է, որ շեշտում է Պետրոս առաքյալը հենց առաջի գլխին։ Եվ իմացեք, որ դուք ոչ թե ապականացու բաներով եք փրկվել, ինչպես արծաթն է կամ ոսկին, ձեր հայրերի ավանդություններով ժառանգած ունայն ճամփաներից, այլ Քրիստոսի որպես ամբից և անարատ մի գառան պատվական արյունով։ Ուրեմն Աստված իր առաքյալի միջոցով մեզ պարզ ու հստակ պատմում է, դուք փրկագնվել եք։ Շատ եմ ուզում, որ այս փրկագնում, փրկված բառը մենք ամբողջովին ընկալենք։ Ուրեմն հին ժամանակ, այս վերջերս էլ, դուք գիտեք, այս Նապոլեոնը, երբ որ հարձակվեց Ռուսաստանում, Ռուսաստանի վրա, ես չէր էլ ուզում Ռուսաստանը գրավեր, ասում էր, գնամ, ես ճորտատիրությունը վերացնեմ ես երկրից, սա աշխարհը լուսավորա, սրանք ճորտ են։ Իս ճուրտիրը վիր կացան Նապոլեոնի դեմ կռվեցին, ասեց հիմա ներթողեց գնաց։ Շատ ավելի ուրիշ բան է եղել պատմության ընթացքը։ Օրինակ Քրիստոսից 300 տարի առաջ մի մարդ դուս եկավ Մակեդոնիայից, հույն, Ալեքսանդր Մակեդոնացի անունով, կամ ուրիշ ձևի նրան ասում էին Ալեքսանդր Մեծ։ Իս մարդը գնաց, այդ սաղ աշխարհը գրավեց, այլ տեղ չկար։ Ոչ թե սրան նպատակը գրավելն էր, ապա այդ վայրենի սովորությունները ուզում էր վերացներ, եւ ինչ արեց, Քրիստոսի գալուց առաջ հույն մշակույթը տարածվեց այդ ամբողջ տեղերը։ Ուրեմն այդտեղ ով էր որոշ մտավորական, անպայման հունարեն գիտեր, որով գրվեց ավետարան, պատկերացնում եք։ Ուրեմն, երբ որ մեզ պատմում են, ես ինչ է ֆաշիստա, նվաճում է այս անում են անում, ես ինչ իմանամ, դու ես ֆաշիստ թե նա։ Ուրեմն սրանք աշխարհական մարդիկ էին հսկա զորությունով, բայց սրանց միտքը լրիվ ուրիշ բան էր։ Այս ռուս գիտնականներից մեծը գրում է, ասում է, Գերանի Նապոլեոնը 2 տարի մնար Ռուսաստան, Ռուսաստանում ճանապարհները գծագրել կտար։ Դուք գծեք այն մարդ, չեք կարեմ գծեք, փող տվեք, թե ուրիշը գծի։ Շատ էական է այս մտածողությունը, որ փոխվի։ Ուրեմն հին ժամանակ բաներ է կատարվել, որ մենք չենք պատկերացնում։ Բայց ես ուզում եմ ստրուկների վաճառքի մասին 3 բան պատմել ձեզ։ Ուրեմն մարդիկ գնում են շուկա, ոնց որ այսօր գնում ծիրան են առնում, գնում են մարդիկ սենց կանգնած, այդ մարդկանց փողը տալի առնում են։ 3 տեսակ գնում կար։ Առաջինը մարդը ստրուկ էր առնում,
որպեսի տանի իր այգին, իր տունը աշխատի։ Երկրորդ տեսակ ստրկության ձևը սա էր, մարդիկ էժան ժամանակ պատերազմը նորը ավարտվել, ստրուկները շատ են, էժան են, առնում են, սրանց դասյարակում են, դասեր էին տալի, տարբեր տեսակի արհեստներ էին սովորացնում, երբ որ պատերազմ չկար, ստրուկները թանկ էին և շատ թանկ գնով վաճառում էին։ Երրորդ տեսակը ուրիշ բան էր, մարդը գալիս էր, տենում էր, մի հատ տղա, մի հատ աղջիկա, հավանում էր, նայելով, կարող է մեջը քուչա։ Փողը տալիս էր, գնում էր սրան, առնում էր, հետո մի հատ վկայական էր գրում տալի, որ այս մարդը ազատ մարդ է, ստրուկ չի, ոչ էլ գերի է։ Այդ շատ հետաքրքիր պատմություն կա, պատմեմ կարճ, անցնենք առաջ։ Նատ աղջիկ ալում, շատ գեղեցիկ ալում, սրա չեն առնում, վախենում են շատ թանկ լինի, ոտև սպասուհիները շատ կարևոր էին նամանավանդ հյուրեր ընդունելու ժամանակ, բոլորը կտեսնեին, որ իմ սպասուհին շատ սիրուն է եւ այլն, հա։ Ուրեմն մի հատ մարդ է գալիս, շատ գեղ, տգեղ, գալիս է այս աղջիկը, ասում է, այ մարդ, ով ուզում է տանի, այս մարդը հեչ սխալ չունի, էլի ես սրան մոտ ոնց աշխատեմ, գալի ասում է, այս աղջկան եմ ուզում, տանում է այդ շուկայից դուրս, թուղթ է գրում, ասում է, դու աղջիկ ջան, ազատ ես, ես քեզ չեմ գնել, որ շահագործեմ, ես գնել եմ քեզ ազատել։ Ուրեմն երեք տեսակ մարդկանց ստրուկներին գնում էին։ Այս Գրիգոր Լուսավորչի մեծագույն ծառայությունը հայ ժողովրդին ինչ էր, որ ինքը կարողացավ մեր ժողովրդին ազատել դևերի զորությունի ծառայելուց և մեղքի ծառայությունից։ Մեղքի ծառայությունից, երբ որ ազատվեցին կամ դևերից, սրանք զգուշացնում էին մարդկանց, ասում էին, այլևս այլանդակ ճանապարհներով մի ընթացեք։ Հիշում եք Պետրոսն ինչ է ասում, ես շատ եմ ուզում, որ դուք Աստծո երկյուղով ընթանաք, ապրեք, քայլեք, միշտ Աստծո վախը ձեր մեջ լինի։ Ես 23-րդ դարում ես Աստծո վախը երկյուղ են գրել, յանի մեղմացրել են, էլի վախը։ Ձի շատ այդքան էլ հաճելի բան չի ավետարանի թարգմանության մեջ, բայց հետաքրքիր բան է, ուրեմն դուք ասում ազատ եք, Աստված մեզ գնում է ոչ թե ոսկեով ու արծաթով, ապա Հիսուս Քրիստոսի պատվական արյան, ճիշտ է, էսի լրիվ պատկերացրին, բայց մի ուրիշ բան էլ ասում, ասում է դուք լիարժեք գնով գնվելեք, այլևս ծառայության մեջ մի մտեք, ում կարանք ծառայենք մենք, մեղքին, շատ կարևոր է մեղքից սկսելը, և Լուսավորիչը մեզ ասեց, ժողովուրդ իմացեք, սա Աստծո օրենքներն են, եթե ես Աստծո պատվիրաններով չքայլենք, մենք դևերի բաժին կարող ենք դառնալ, մենք սատանայի գերի կարող ենք ընել և կարող ենք ծառա լինել, բայց Քրիստոսը մեզ չի գնել իր արյունով, որ մենք ծառա լինենք։ Հին ուխտում ես առևտուրը կար, օրինակ մարդիկ ոչխար ունեին, ես չեմ ամ տեղյակ եք, թե չի, երբ որ ոչխարները առողջ են առնում, հովիրն էլ խելացի առնում, մոտ 98 գառ են ունենում, 100 են, մեկ երկուսը չեն ծնտաբերում, այսինքը դրանց մեջ մոտ 30%-ը առաջի գառն էր, այդքանը պտի տանեին տաճարին նվիրեին, նվեր, եսի զոհաբերությունը չի, ուրեմն ամեն առաջնեկը գառնուկի, կովի, հա, որը հորդ ենք անվանում, հա, որ կովի են ծակի չէ, հորդ, ուրեմն սրանք նվիրում էին տաճարին, բայց երբ որ էշը ձագեր ունենում առաջնեկը, չէին նվիրում տաճարին, ինչի համար, այսօր մարդկանց ձեռքից եթե մեքենաները առնես, մի մասը ընդհանրապես չի կարա աշխատանքի գնա, որտեղ գործի տեղը հեռու է, չէ, մի մասը ընդհանրապես կպարալիզացվի, որտեղ այդ մեքենայով տարբեր տեղեր ապրանքա բաժանումը, տենց է իրա հացի փողը, օրվա փողը առնում,
Ուրեմն այս էշը այն ժամանակ ճիշտ նույն իմաստը ուներ, աշխատելու իմաստը ուներ, էշի քուրակը կարող էր փրկակնվել։ Նայած, ինչ արժի մի էշի քուրակը, եթե մի գառնուկա, գառնուկ էին տալի առնում, եթե երկու, երկու, այսինքն էշը պիտի տանեին նվիրեին տաճարին, էշի ձակը չէին տանում, դրա տեղը գառնուկ էին տանում։ Այսինքն Աստված թույլ էր տալիս առևտուրը, որպեսզի տնտեսությունը, մարդկանց տնտեսությունը զարգանար։ Ուրեմն, եթե այսպես էին հաշվում տասանորդը, ձեզ պատմել եմ մի անգամ, օրինակ առաջին ռոճիկը լրիվ տալիս էին, առաջին թոշակը տալիս էին, մոտապես կազմում էր 24% տասանորդը։ Այսինքն մենք երբեմն խոսակցության ժամանակ շատ նուրբ պետք է լինենք, ոչ թե պետք է ասենք տասանորդ, պետք է ասենք նվեր։ Եվ այս նվերը որ կտակարանում չի կարա 10% լինի, 10%-ից մի քիչ ավել լինի։ Սա Աստծո օրհնությունը գրավելու մի մեթոդը, որպեսզի մենք Աստծոն խնդրենք ու աղերսենք մեր գործողություններով, որպեսզի մեր կյանքը օրհնի։ Սա շատ կարևոր բան է։ Ինչպես ասացի, մարդկանց էլ էին գնում ու վաճառում։ Շատ անգամ ազատ իսրայելացիները, երբ որ պարտք ունեին, սրանց տանում էին իրենց տուն աշխատացնելու։ Ոսե կարային տունը չապրեին, բայց ամբողջ օրը մարդու կալվածքում աշխատեին եւ Աստված էր փառավորվում, որովհետեւ մեծ պարտք էր արել անիմաստ գլխից վեր, ոնց որ պատմեցին Մասիսի շրջանի մեր գյուղերից մեկում 20 քանի տնտեսություն երեխեքին բանակ տանելու համար տունը գրավ են դրել, որ քեֆ անեն։ Հավատացնում եմ ձեզ, ես 68 տարեկան մարդ եմ, ես փոքր, որ արդեն տարիքս առած, ես էս տգետ բան չեմ լսել։ Տունը տարելա բանկին գրավ դնի, փողա վերցրե, քեֆ անի, որ տղեն գնա բանակ։ Անիմաստ բան։ Դուք ոչ մեկը ինձ չի կարա այս բանը բացատրի։ Ու այդ 20-30 հազար դոլարանոց այդ տները գնահատել են 6000, 7000, իրանը 5000 են տվել։ Այս մեր ժողովրդին մենք միշտ մեղադրում ենք ուրիշներին, լավ ենք անում, բայց այս մերոնք են մեղավոր։ Ես ինչ ուղեղա, սրա ուղեղը ոնց է աշխատում, դու վաղը գնաս, վարձով ապրես, ասեն ինչ է եղել, ասեն տղուս տունս ծախել եմ, քեֆ եմ արել, որ պտի գնա բանով։ Ինչ չի հասկացում։ Նույնը անում են հարսանիքի համար, դու պատկերացնում ես այդ հարսի վիճակը, այդ առաջի օրը տունը գալիս, աղ ծրվել են, գնացել են, այս աղջկան փոխանակ պաչեն, շնորհավորեն, ասում են, գիտես աղջիկ ջան, մենք 10000 դոլարի պարտքով ենք այս հարսանիքը։ Բավոց, հարս է ինքան ուրախանա, կասի ես ինչքան են սիրում, այդ պարտքն էլ դնում են այդ նոր ամուսնացած աղջկա վզին։ Գիտեք, չէ՞ դեն ասում, որ սա ոսկեղենը վաճառեն։ Հարցը ուրիշ ձևի է, Քրիստոսը մեզ չի գնել, որպեսի ծառայացնի, մեզ գնել է, մեր մեղքերը ներել է, ասում է, դուք ազատ եք, դուք շատ ազատ եք։ Եվ ես ազատությունը, Պողոս առաքյալն ասում է, հանգարճ չլնի ես ազատությունը, մեղքին ծառայեցնենք։ Սա շատ էական բան է։ Ես հիշում եմ, երբ որ փոքր էի, մեր գյուղ էի գնացել, 5 թե 6 տարեկան եմ եղել, լավ հիշում եմ, տպավորիչ էր։ Գյուղում էլեկտրիկները գալի մտնում տնետուն, ասում էին, այ ժողովուրդ, բանը այդ հոսանքի լարերը կտորից էին, չէ, կտոր էր պատած։ Ասում էին, չլի բզով ձեր տակ, դանակով ձեր տակ, այդ տոկը կխփից ես, ու ինչքան մարդ էր մահանում, հա, ասում էին, ուրեմն դանակով չի կարելի, չէ, ձեր տալ, բզում էին, տերում էին, բերում էին։ Գիտեք, չէ, մեր հայրի տարօրինակ բանը, Մոսկվայում ուրեմն ասես նստարաններ էր այգում դրած, գարունը նոր էր եկել, ներկել էին,
Kahanan մկրտելուց ասում է, դու գնված ես Քրիստոսի արյունով, դու ուրիշ մի բան ես, եւ ես բանից հետո Աստծո հոգին գալիս է մեր մեջ ապրելու, բայց հետաքրքիր մի հատ բան ասում է ավետարանը, ավետարանն ասում է, դու պարտականություն ունեք, որպեսի դուք կարողանաք հնազանդվեք ճշմարտությանը, ձեր անձերը մաքրեք անկեղծ եղբայրսիրությամբ, մաքուր սրտով, ջերմորեն սիրելով իրար։ Շատ կարևոր մի հատ բանը, փաստորեն, երբ որ մենք հասնենք իրար սիրելուն, դրանից առաջ մեր ընտանիքի անդամներին պիտի սիրենք, անկեղծ ասում է սիրենք, որտեղ ասում է, եթե դու պատվիրանը չես պահում, ընկերոջդ որ տեսնում ես, չես սիրում, հա, Աստծուն չես տենում, ես ինչ իմանամ, կսիրես թե չէ։ Սրանք շատ կարևոր նյութեր են, առաջինը որ մենք պարտավոր ենք մաքրության հետևից լինել, Սուրբ եղեք, որտեղ ձեզ կանչող Հայրը Սուրբ է, Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, ուրեմն Աստծո պահանջը շատ հստակ է, մեր սուրբ լինելը, մեր մաքուր լինելը, եւ ես մաքրվելը շատ կարևոր է իմ համար, իմ անձի համար, ես մաքրվելը շատ կարևոր է, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը Քրիստոսով մաքրվելու հետևից լինի, ջանքի մեջ թուլասիր չլինի, ջանքի մեջ չթուլանա, ապա կարողանանք այս պայքարի մեջ ապրել։ Օրինակ, Աստված ոնց պետք է մեզ դատի, եթե մենք մեզնից կախված չի մաքրվելը։ Գյուղերից մեկում ինձ կանչել էին հանդիպելու մարդկանց հետ, երեք քարոզիչ եղբայրներ էին, հետո իմացա շատ հայտնի մարդիկ էին, ուրեմն ես սրանց շեֆը սուտ ասեց, նոր ուրիշ բան էր ասում, հետո ուրիշ բան ասեց, ասեց, ախպեր սուտ ես ասում, ասեց, գի վատ է, շատ վատ է, բա դու որ օտար հավատացյալի հետ նոր ես ծանոթացել, ճիշտ չես ամաչում, վախ չունես, երկյուղ չունես, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք Քրիստոսով խնդրում ենք ձեզ, աղաչում ենք Քրիստոսով, որպեսզի դուք այս մաքրության հարցը կարողանաք լուծել։ Հայ եկեղեցու զավակները հավատում են, որ երեք տեսակ ներողություն պետք է խնդրեն։ Այս երեք տեսակ ներողությունը մեկը բոլորս գիտենք, հենց մեղք ես գործում, աղաղակում ես Աստծուն, Աստված ջանների, Աստված ներողություն։ Երկրորդը, Հիսուսն ասում է, հանգարճ չգնաք հաղորդություն վերցնեք, դիվ շատ վատ բան է, ում հանդեպ մեղք ես գործել, մի ամաչի գնա ու նրանից ներողություն խնդրի։ Երրորդ ներկա, եթե ես մեղք եմ գործում, իմ ազգը, իմ եկեղեցին անեծքի տակ է մտնում, եւ ես վնասում եմ այդ մարդկանց, ովքեր իմ նման եկեղեցի են գնում, եւ ես պարտավոր եմ եկեղեցուս ներողություն խնդրել։ Հին ժամանակ քահանային չէին ասում ների, բոլորը կանգնում իրանց մեղքերն էին պատմում, երրորդ տարից, երբ որ ազատություն չորրորդ տարում եկեղեցին ստացավ, հասարավոր մարդիկ էին գալի եկեղեցի, տեսան, այնտեղ չին է ամեն մարդ կանգնի ներողություն խնդրի, մի քանի օր պետք է տուն չգնան, դրա համար եկեղեցին ձեռնադրեց, օծեց մի պաշտոնյա քահանա, որը Աստծո անունով մեղքերի թողությունը տալի, քահանան արդեն հայտնի է ինչ ասում, բոլորը հիշում են, ես ասում եմ, մեղքերի թողություն տվող չեմ, ես կարգված քահանայական իշխանությամբ ասում եմ, որ դուք իսկապես այս բոլորի մոտ ծունկի եկաք, խոստովանեցիք, ես Աստծո անունով հայտարարում եմ ձեր մեղքերի թողության մասին, սա մաքրությունն է, բայց այս մաքրությունը կիսատ կմնա, եթե ես անընդհատ նույն մեղքը գործեմ, Հիսուսը կանգնած ես նայում, նաև բոլոր սրբերը, որ երկինք են տեղափոխվել, ես զարմացած մեզ են նայում,
Asmen Hamlet. Astet so Khntri toke zorutyun te pogtsutune chanes. Sa shat karevor khayl. Yes zes khntrum em. Մենք հիմա պատրաստվելու ենք մեծ աղոթք ենք անելու բոլորս։ Մեր այս աղոթատեղի ձևերը պիտի փոխենք, ամբողջ օրը աղոթք տանենք։ Ձեր տներում նույնպես։ Ինչի համար եւ սրա համար մենք պիտի մի բան սկսենք։ Եվ այս սկիզբը սա է, փոքրիկ մեղքեր, որ մենք գործում ենք, անկեղծ սրտով խոստովան ենք Աստծուն։ Խնդրենք նրանից ուշ եւ սորություն, որպեսզի այդ մեղքերը մենք չկրկնենք։ Տերը թող ամենքի սորտի։